Սարուկյան խմբակցությունը քննարկի ազատ ռեժիմով եւ դա եղել է որոշում խմբակցության պաշտոնական։ Այսքան ուրիշ հարցեր։ Իսկ ինչու ազատ։ Իսկ մենք կտեսնենք, հիմա ես եմ կունենամ խմբակցությունը այսօր եւ մեր դիկորը։ Պարոն Մեքենյան, ասած մենք տեսնենք Նիկոլ ինչ էր անում, որ նոր քվյարկեի։ Գալ Սարուկյան գալ։ Հարցը ինչ ասում։ Ո՞վ է ինչ-որ բան ասում։